Hello, սիրուններս, պատվեր եմ ստացել, եկեք միասին նայենք։ Ինձ սկսեցինք։ Առաջինը արևապաշտպան քսուկ 50 SPF պաշտպանությամբ։ Այս ատամի մածուկը վաղուց էլ չկար։ Վերաթողարկվել է, հիմա փորձում եմ համոզվել արդյոք ինքն է եւ պարզում եմ, որ ինքն է, շատ լավն է, շատ եմ սիրում, արտիկուլ թողնում, եթե կուզեք անպայման վերցրեք, շատ-շատ եմ հավանում։ Վերցրել եմ ամանի հեղուկ, պահուստային է սա, դեռ ունեմ օգտագործելիք, շատ եմ սիրում իր այս գլխիկը եւ շատ եմ ափսոսում, որ մեր մյուս ամանի հեղուկները այսպիսի գլխիկ չունեն, քանի որ անչափ հարմար է օգտագործել այս տարբերակով։ Վերցրել եմ ինձ իմ գելեր, որոնք պատվեր են, վերցրել եմ փրփուր, իմ սիրելի ձեռքի կրեմը։ Դարձեք, որ մեր բոլոր կրեմները գալիս են պաշտպանից թաղանթով։ Դա լավագույն երաշխիքն է, որ ձեզանից առաջ ոչ մեկ չի բացել ու ձեռք չի տվել։ Ինչպես տեսնում եք, չհամբերեցի եւ անմիջապես սկսեցի։ Մազերի մուս, որը պատվեր է, բայց ես էլ ունեմ, շատ լավն է։ Եւ վերցրել եմ իհարկե կալցի K2-ով։ Վերցրել եմ մեծ համար, խմել ենք ամբողջ ընտանիքով, ի դեպ, եթե վիրուսներից հետո ունեք մնացորդային հազ, կարող եք դուք էլ վերցնել, շատ լավ ազդում է թոքերի աշխատանքի վրա եւ օգնում է, որպեսզի հազը վերանա։ Եւ իհարկե մեր նորույթ թարթչան ներկերը, որին ամենաանհամբերն է սպասում, ինձ համար վերցրել եմ շագանակագույնը, իսկ սևը պատվեր եք հանձնեմ պատվիրատուին, իսկ շագանակագույնը չեմ համբերում եւ բնականաբար հենց հիմա միասին փորձում։ Ինչպես տեսնում եք, գլխիկը սիլիկոնից է, իսկ ավելի նոսր թարթիչների համար դա ամենալավ տարբերակն է։ Քսում եմ մի շերտով, հետո երկու շերտով, շատ լավ էֆեկտ եմ ստանում, արդյունք եմ ստանում եւ ասեմ, որ օրվա վերջում արդեն ինքը բավականին լավ պահպանվել է՝ ի տարբերություն մեր նախորդ նորույթի, որը չգիտես ուր էր անհետանում։ Դե ինչ, սիրուններս, այսքան էին իմ պատվերները, լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ օր, bye bye։